Իջևանի անկախության փողոցի 23 շենքն արտաքին տեսքով առանձնանում է հարակից շինություններից։ Խորհրդային Միության տարիներին կառուցված բազմահարկն այժմ ջերմաարդիականացվում է։ Բնակիչները տեղյակ են, գործընթացի ավարտից հետո ամռանը շենքում զով կլինի, ձմռանը ավելի տաք։ Աշխարհի փոփոխություններ են կզգամ։ Մենք այս տենը, այս ամբողջը, որ մենք տենում ենք, մենք զգում ենք, որ մենք ապրում ենք։ Մենք առաջ ենք գնում, որ սա տենը մենք։ Ջերմաարդիականացման շրջանակում շենքը պատվում է մի քանի շերտից բաղկացած ջրադիմացկուն և ջերմադիմացկուն նյութերով։ Քաղաքապետարանից նշում են, աշխատանքը նախատեսվում է ավարտել հոկտեմբերի 20-ին։ Մուտքերի վերանորոգման աշխատանքներն արդեն կատարվել է, դռներ, պատուհանները փոխվել են, հիմա ընթանում է սալիկապատման, հանքային կոշտ բամբակով սալիկապատման, շենքի ամբողջ ճակատով, մեկ էլ հետո կիրականացվի տանիքի վերանորոգման աշխատանքներ։ Բազմաբնակարան շենքերի ջերմաարդիականացման ծրագիրն իրականացվում է պետական բյուջեի, համայնքի և ՄԱԿ-ի ազգային զարգացման ծրագրի միջոցներով։ Հայաստանում պետական ֆինանսավորմամբ նման ծրագիր իրականացվում է առաջին անգամ։ Այս պահի դրությամբ ենք ունենք ֆինանսավորված 160 միլիոն դրամի, բայց ընթացքի մեջ են, երբ որ ավարտականները կլինի, պետությունը պատրաստ է ֆինանսավորելու։ Սուբվենցիոն ծրագիրը մեկնարկել է 2020 թվականին, ֆինանսավորվել 55-70% պետության, 25% ՄԱԶԾ-ի, մնացածն էլ համայնքի կողմից։ Այս տարի պետական ֆինանսավորման համամասնությունը փոխվել է։ 20 թվականին պետության մասնաբաժինը բավականին բարձր էր, մինչև 70% պետության մասնաբաժինն էր սուբվենցիոն ծրագրի շրջանակներում, ինչու մինչև 70, որտեղ դա կապված է մայրաքաղաքից հեռավորության վրա և սահմանամերձ բարձրլեռնային աշխարհագրական դիրքի առումով։ Հետագայում այս տարի արդեն որոշ փոփոխություններից հետո, հաշվի առնելով նաև մեր հետպատերազմյան վիճակը, բյուջեի սղությունը, մենք կարգում որոշակի փոփոխություններ արեցինք և մի փոքր իջեցվեց, մինչև 40%։ Ջերմաարդիականացումը իրականացվում Վետի, Սպիտակ, Ստեփանավան և մի շարք այլ քաղաքների ավելի քան 100 շենքում։ Հայտը ներկայացնում է համայնքը, ծրագրի մասնագետներն ուսումնասիրում են դրա իրականացման նպատակահարմարությունը, իսկ ջերմաարդիականացման ենթակա շենքերն ընտրում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը։ 20 թվականին եղել են 110 հայտ, որոնցից հաստատվել էր 78-ը, իրականացվել են 55-ը։ Շատ հիմնական մասը ավարտվել է 21 թվականին, կային շենքեր, որոնք ավարտվել են 20 թվականին, ինչպես օրինակ մեկ շենք Սպիտակում, Վեդի քաղաքում և Տաշիրում։ Այս տարի 48 հայտ հաստատվել է, որոնցից 28-ը լիարժեք մեկուսացման և 20-ը մասնակի։ Դիանա Հարությունյանն ընդգծում է, շենքի ջերմամեկուսացման շնորհիվ բնակիչները կկարողանան ավելի քիչ վառելիք օգտագործել, ինչը կնպաստի նաև շրջակա միջավայրի վրա բացասական ազդեցության նվազմանը։ Մեկուսացման արդյունքում 52%-ով պակասում է սպառումը էլեկտրաէներգիա և գազի, նայած որ բնական ինչով է ջերուցվում։ Շրջակա միջավայրի նախարարի տեղակալ Աննա Մազմանյանը կարևորագույն խնդիր է համարում ծրագրի միջոցով ջերմոցային գազերի արտանետումների նվազեցումը, սակայն չի մոռանում նաև փոփոխության էսթետիկ բաղադրիչը։ Այդ բնակավայրերում սովետական միությունից մնացած կան այդ ճարտարապետական լուծումները, որոնք այդքան էլ հաճելի չեն և շատ միատիպ են, իսկ այս ծրագրով մենք ունենում ենք շատ վառը գույներով շատ հաճելի աչքին և ապրողներին բնակավայրեր։ Բազմաբնակարան շենքերի ջերմաարդիականացման ծրագիրը Երևանում առայժմ չի իրականացվում։ Ուշադրության կենտրոնում մարզերն են, քանի որ տների մի զգալի մաս ջեռուցում է վառարաններով, այլ անհարմարությունների հետ նաև աղտոտելով միջավայրը։ Մարզային բնակարանները ջերմացնելու ծրագիրը նախատեսված է իրականացնել մինչև 2023 թվականը, բայց հնարավոր է ևս 1 տարով երկարաձգում։ Նուրայդ Շողիկյան, Գայանե Թամամյան, Աշոտ Խաչատրյան, Վահե Թամամյան, Կիրակնորյալ ուրեր։